միֆ, թե իրականություն։ Մեծ փորը որ չլիներ, մարդն իհարկե կլիներ։ Որն է պատճառը նման կազմվածքի։ Ավելացնում է 1/3-ը հեղուկապահում, որովհետև շատ աղի է լինում այդ կողքի այդ համովիկները։ Արևածաղիկը գիրացնում է, սա միֆ է։ Ու հեղուկապահում հիմնականում որովայնի հատվածում, որովհետև մենք ունենք այդտեղ հակում։ Գծերը որովայնի հատվածում եւ կուբիկները առանց մարզումների հնարավոր չէ։ Այդ դեպքում բոլոր ոսկրերը կերևան։ Այո, բոլոր ոսկրերը շատ տեղ կլինի։ Պրեսը չի սիրում, երբ որ մենք շտապում ենք։ Հորմոններ, տղամարդիկ օգտագործում են։ Առհասարակ ճիշտ են անում թե ոչ։ 60 սանտիմետր տալիա, բայց կոնքերը բավականին մեծ են։ Ոչ շատ արագ զգալով մկանները։ Այսպես նայելու ասել, հաստատ էս ինչ խնդիրն է։ Մեկ անգամ էլ։ Եվ որ մենք աշխատում ենք վրացուցիչ քաշերով, մենք աշխատում ենք մկանի մեծության վրա։ Հորմոններ կան, որոնք չեն թողում, որպեսզի կոպիտ ասած չեն թողում, որպեսզի մարդը նիհարի։ Առաջարկենք տղամարդկանց համար, հատուկ տղամարդկանց համար պրեսի վարժություններ։ Առաջարկենք։ Ինչքան իրը ծանր է, այդքան ավելի լավ կզգանք մեր որովայնի մկանները, ու այդքան շուտ ավելի արտահայտիչ նրանք կդառնան։ Այն տղամարդիկ, ովքեր շատ գարեջուր են օգտագործում ժամանակի ընթացքում, կին են դառնում։ Ռուսերենից լավ խոսքը՝ «Բիզնոյ ժվոտ»։ Սա ամենահեշտ կատարվող վարժություններն են տան պայմաններում, որոնք կարող եք կատարել հեռուստացույց դիտելիս, բայց չենք ողանում բնականաբար արտասնչելու մասին։ Միֆ թե իրականություն։ Ամեն ինչ առողջության, գեղեցկության, ճիշտ ծնվելու, բարեկազմ արտաքին ունենալու, առողջ ապրելակերպի մասին։ Համացանցում ինֆորմացիայի պակաս չկա, սակայն շատ դեպքերում այն հակասում է մեկը մյուսին։ Եվ ուրեմն, որն է միֆը, որը իրականություն։ Կպարզենք միասին։ Մեկին երևի նաև տղամարդ, ով չի ցանկանում գեղեցիկ որովայն ունենալ, բայց արդյոք կարելի է դրան հասնել, երբ խոսքը տարիներով կուտակված ճարպերին է վերաբերվում։ Ինչ է պետք անել կամ առհասարակ չանել, որն է միֆը եւ որը իրականություն։ Կպարզենք միասին։ Ողջույն Աննա։ Ողջույն։ Մենք զրուցում ենք ֆիթնես մարզիչ Աննա Զախարյանի հետ, երևի հիմա բոլոր Աննայի պրեսին են նայում, որովայնի ձգվածությանը։ Ես քիչ առաջ ասում էի, որ եւ կանայք եւ տղամարդիկ առաջին հերթին ցանկանում են ձիգ որովայն ունենալ, հաճախ թվում է անհնարին, բայց անհնարին ոչինչ չկա, ասեք։ Բնականաբար։ Կան մարդիկ, որ թվում են ģեր, բայց եւ ավելի ուշադիր են զննում, մեծ փորը որ չլիներ, մարդն իհարկե կլիներ։ Որն է պատճառը նման կազմվածքի։ Հիմնականում գենետիկա։ Մենք ունենք գենետիկական մարմնի կառուցվածքի մի քանի տարբերակ, հենց այն, որ ոտքերը բարակ են, վերևը բարակ են, իհարը եւ փորը մի քիչ ավելի լիքն է, դա գենետիկական է, տեսքի մի քանի տարբերակներից մեկն է։ Բայց կարելի է կոտրել կարծրատիպեր, այդ թվում նաեւ գենետիկան, եթե կա ցանկություն։ Բնականաբար միջոցով։ Բնականաբար եւ մարզումների եւ առողջ սննդի ընդհանրապես առողջ ապրելակերպի միջոցով։ Որն է միֆը եւ որը իրականություն։ Մենք այսօր կփորձենք պարզել եւ առաջարկել որովայնի համար հատուկ վարժություններ։ Առաջին հերթին փորձենք հասկանալ պատճառները, հա։ Կան մարդիկ, որ մեծ փոր ունեն եւ սա կապում են ալկոհոլի հետ։ Օրինակ, սիրում են շատ գարեջուր խմել։ Ճիշտ է։ Բնականաբար։ Եթե մենք ունենք հակում չաղանալու հենց որովայնի հատվածով, եթե խմում ենք շատ ալկոհոլ, այո, կարող է հենց առաջին պատճառը լինի ալկոհոլը, որովհետեւ մենք չենք նկատում ինչքան ենք խմել, մենք ալկոհոլի հետ օգտագործում ենք եւս ինչ-որ բան, օրինակ գինու կամ գարեջրի հետ ամենատարածվածը չիպս են ուտում, կամ ինչ-որ աղի մթերքներ, կողքի ձուկա կամ ինչ-որ տարբերակներ, ինքս չեմ խմում, ավելացնում է գիրանալու վտանգը։ Ավելացնում է 1/3-ը հեղուկապահում, որովհետև շատ աղի է լինում այդ կողքի այդ համովիկները, իրանք աղի են, հնականաբար օրգանիզմում ջրի ու աղի բալանսը խախտվում է, օրգանիզմը սկսում է հեղուկ պահել, ու հեղուկապահում հիմնականում որովայնի հատվածում, որտեղ մենք ունենք այդտեղ հակում։ Գումարած դրան գարեջուրը, գինին, ընդհանրապես ալկոհոլը բավականին բարձր կալորիականություն ունեն։ Արևածաղիկը գիրացնում է, սա միֆ է։ Ամեն ինչը չափի մեջ է լավ, եթե մենք ուտելու ենք, օրինակ, մեկ բուռ, ոչ մի խնդիր, բայց հիմնականում մենք արևածաղիկը սիրում ենք
շատ մեծ ափսեյով ամբողջ 2-3 ժամ կինո կամ սերիալ դիտելուց ամբողջը եւ չեն սկում շատ դեպքերում մարդիկ թե ինչքան կերան օգտագործեցին եւ արտահայտություն կա որ ես գրեթե ոչինչ չեմ ուտում բայց չեմ նիհարում չաղանում եմ սա միֆ է ինչի հետ է սակապված եթե խոսեմ մի փոքր իմ աշխատանքային փորձից ապա ըստ ինձ մարդը չի գիտակցում թե ինքը ինչքան է կերել որովհետեւ մենք հիմնականում հաշվում ենք ես օրը 1 անգամ եմ ուտում ու հաշվում եմ որ ինքը նստեց սեղանի շուրջ եւ ածկերը Այնտեղ որ ինքը ընթացքում մի հատ պեչինի ստեղ կերավ, մի հատ այնտեղ ուրիշ բան կերավ, ինքը դրա չի հաշվում։ Բայց եթե մենք նստենք օրվա ընթացքում ամբողջ իր այդ ձեռի հետ կերածները հաշվենք, ինքը լավ է հաց ուտում։ Ուհ։ Եվ այն միֆը, որ առանց բաժություններ անելու կարելի է տարիներով կուտակած ճարպը վերացնել, եթե ուղղակի դիետա պահես, հնարավոր է։ Ինչ որ չափով հնարավոր է, ընդհանրենք մոտ 5 սանտիմետր կամ 10 սանտիմետր կը նիհարենք, բայց մարզումները շատ կարևոր են, որովհետև երբ որ մենք սկսում ենք նիհարել, մեր մաշկը պետք է նաև դրա հետ մեկտեղ ցկել։ Եթե մենք նիհարում ենք միայն սննդակարգով, մաշկը կոպիտ ասած կախվելու է։ Դրա համար միշտ ասում են՝ մարզվել ու առաջ սնվել միաժամանակ։ Շատ լավ, եւ ցրենք վերջին միֆը, այն ինչ որ մենք ցանկանում ենք ունենալ։ Գծերը, որով այնի հասած ու եւ կուբիկները առանց մարզումների հնարավոր չէ։ Առանց մարզումների հնարավոր չէ դարձնել իրենց մի քիչ ավելի արտահայտիչ։ Որովհետև մենք ունենք արդեն մաշկի տակ, ճարպի տակ այդ կուբիկները, ուղղակի իրենք արտահայտված չեն։ Մարդ պետք է շատ նիհար լինի, որպեսզի առանց մարզվելու այդ կուբիկները երևա։ Այդ դեպքում բոլոր ոսկրերը կերևան։ Այո, բոլոր ոսկրերը շատ տգեղ կլինի։ Այո, դրա համար մենք փորձում ենք պահել մեր տեսքը գեղեցիկ, արտահայտել մկանները բարժությունների միջոցով։ Եվ այդպեսով ունենում են գեղեցիկ պրոֆայլ կուբիկներն մի փոքր արտահայտված։ Ես իհարկե խոսում եմ աղջիկների մասին, տղաները սիրում եմ, որ մեծ են լինում։ Տղաներին կխոսենք, առանձին բաժանքներ են հարկավոր ծանրությամբ տղաների համար։ Եվ այսպես սկսեցինք։ Իհարկե։ Հիմա ձեզ կառաջարկեմ մի քանի բաժություն պրոֆայլի մկանները ձգելու համար տան պայմաններում։ Պարկում ենք մեջքի վրա։ Ոտքերը ցալած է, ձեռքերը գլխի մոտ։ Բարձանում ենք վերև, արմունկը եւ ծունկը միանում են արտաշունչ։ Ուղղվեցինք մյուս ոտքը։ Արտաշունչը պարտադիր բերանով։ Դանդաղ իջնում ենք։ Պրեսը չի սիրում, երբ որ մենք շտապում ենք։ Եվ ես մեկ անգամ։ Սա առաջի վարժությունն էր։ Իտեպ ես հիմա ցույց եմ տալու միջին ծանրության վարժություններ, յուրաքանչյուրը կարող է հանգիստ կատարել։ Հենվում ենք արմունկների վրա, ոտքը ձիգ, մի ոտքը վերևում, մի ոտքը հատակին է, մկրատաձև շարժում ենք անում։ Հեշտ տարբերակը, երբ որ ոտքը դնում ենք հատակին, մի քիչ ավելի բարդ տարբերակը, երբ որ ոտքը թողնում ենք օդում։ Սա հեշտ է։ Բայց վարժության ժամանակ վստահ եմ, շատ լավ կզգաք հենց ներքևի հատվածը։ Եվ վերջինը, ձեռքերը պահում ենք վերևում, կատարում ենք կիսատ պրես, այսինքն բարձանում ենք միայն թիակներով, արտաշունչ, դանդաղ իջնում ենք։ Մեկ հատ էլ։ Շատ լավ։ Վարժության ընթացքում ամենակարևոր երկու կետերը դա արտաշունչն է պարտադիր բերանով եւ վարժությունները կատարում ենք ոչ շատ արագ զգալով մկանները։ Շնորհակալ եմ Աննա։ Ինձ հետաքրքրում է կան հակացություններ, ում է հակացուցված որովայնի պրեսը։ Ամենատարածված խնդիրը, որի հետ մենք հանդիպում ենք, դա ողնաշարի խնդիրներն են։ Դա սկոլիոզ, օստեոխոնդրոզ, կրիժա, բոլոր դեպքերում որոշակի վարժություններ որովայնի համար հակացուցված են։ Օրինակ, եթե մենք ունենք խնդիր վերևի հատվածում, այս կիսատ պրեսերը մեզ համար կլինեն բավականին դիսկոմֆորտ, ցավոտ, հենց ողնաշարի համար։ Մենք պրեսի մկանները անգամ չենք հասցնի զգալ։ Միանգամից ցավ կզգանք վերևի հատվածում ողնաշարի։ Նույնը, երբ որ մենք ունենք գոտկային հատվածում խնդիր։ Մենք սկսում ենք ոտքերով շարժում անել, բայց գում ենք միայն գոտկային հատվածում ցավ։ Ոչ թե մկանային, այլ ծակող ցավ է սկսվում։ Երբ հաճախորդը գալիս է, ինչպես եք հասկանում, իր մոտ առողջական խնդիր կա թե ոչ։
Առաջինը բնականաբար ինքը տեղյակ չի ընդհանրապես։ Ինքն էլ չի գիտի։ Իրականում անհնարավոր ինքը տեղյակ չլինի, գոնե այն, որ ինքը աշխատում է համակարգչով, այդտեղից մեզ նշան է գալիս, որ հնարավոր է խնդիր լինի։ Դա մեկ, երկրորդը, երբ որ հարցնում ենք, որ վա վերջ աշխատանքից հետո լինում է արդյոք ցավ ողնաշարի հատվածում, դա երկրորդ նշանն է, եւ հատկապես, երբ որ տալիս ենք որովայնի մկաններ, եթե զգում ենք ողնաշարի հատվածում ինչ որ ցավ, վերջնական հաստատում են, որ ինչ որ խնդիր կա։ Այդ թե ինչ խնդիր է, դա արդեն կինեզիոլոգ մասնագետ կա, որը հենց աշխատում է ողնաշարի հետ, այսպես ասած, ինքը կարողանում է ավելի հստակ պատասխան, օրինակ ես ունեմ ընկեր, որը կարողանում է այսպես նայել ու ասել, հաստատես ինչ խնդիրն է, որով այնից թեքված է, հա, օրինակ, հա, որոշեց մոտավոր, այս ինչ հատվածում, այսինքն շեղում ունես, ու եթե մի փոքր պատմում ես, թե ինչով ես դու զբաղվում, ասում ես հաստատ դրանից է։ Դուք մեզ նոր հաղորդման թեմա եք տալիս, այս թեմային նույնպես կանդրադառնանք, կինեզոթերապևտի օգնությամբ, ով նաև մարզիչ է մարզասրահում, իսկ մենք շարունակելով հաղորդումը, հերքենք հնարավոր միֆերը, ասում են հղիներին արգելված է որովայնի պրեսան, էլ ճիշտ է։ Ճիշտ է։ Շատ լավ, երեխաներին երեխաներին կարելի է, եթե մենք դասերակում ենք սպորտսմեններ, որտեվ եթե երեխային մենք տանում ենք բոքսի, կարատեի, ջյուդոյի, այնտեղ պարտադիր պրես անում են, որտեվ դա կորի մկաններն են, նրանք պետք է ձիք լինեն։ Եթե երեխան ուղղակի առողջապրելակերպի համար է անում, կարող է ինչ-որ ուրիշ վարժություն կատարի, ոչ թե ամենուր օրինակ պրես, բայց այնտեղ պարտադիր է պրեսը։ Կա կարծիք, որ ժամանակակից բժշկությունը, սարքավորումները, տեխնոլոգիաները առաջարկում են առանց ավելորդ ջանքերի, եսպես պարկես և հանգիստ ունենաս գեղեցիկ քո երազած որովայնը, դա միֆ է թե իրականություն։ 21-րդ դարում հնարավոր է առանց տանջվելու, առանց վարժությունների ունենալ երազած որովայնը, սլացիկ, հնարավոր է, առազգական։ Չեմ ասի հնարավոր չի, որովհետև մենք տեսնում ենք ամեն դեպքում այդ նկարները, որտեղ ցույց են տալի, թե ինչպես են կնոջ փորը ինչ-որ ճարպ, հետո իր պլաստիկ վիրաբուժության միջոցով։ Եվ պլաստիկ վիրաբուժության միջոցով, եւ սարքերի միջոցով, բայց ես ամեն դեպքում կողմ եմ առողջապրելակերպին, ես կողմ եմ մարզվելուն, առողջ սննդին ու մնացած իր բոլոր կետերին, դրա համար խոր կտամ ամեն դեպքում մարդիկ առողջ ճիշտ միջոցով հասնեն գեղեցիկ կառուցվածքի։ Որովայնի պրեսներն ամենադժվարն են։ Միֆ է սա։ Գենետիկա։ Ինչ-որ մեկի համար կարող է հեշտ լինել, ինչ-որ մեկի համար դժվար կարող է լինել, օրինակ ունեմ մարզվող, որը ունի 60 սանտիմետր, ինչ-որ կան էք շատ են երազում, 60 սանտիմետր տալիա, բայց կոնքերը բավականին մեծ են, դա գենետիկա է։ Եվ իր համար դժվար է որովայնի վարժություն անել, չէ՞, ընդհանրապես դժվար չի, ինքան անգամ չի անում որովայնի համար վարժություններ, իր նպատակը, իր պրոբլեմային հատվածը գոտկատեհից ներքև է։ Բայց դա էլ միֆ է, որ ինչքան նիհար ես, այնքան քեզ համար ավելի հեշտ է վարժություն անել, թե ճիշտ է։ Բնականաբար, եթե մենք ունենք բավականին մեծ փոս, շատ դժվար է կատարել վարժություններ, բայց ամեն դեպքում պետք է աշխատել, չեմ ասում նստել 1 ժամ անդադար պրես անել, որովհետև ոչ մի օգուտ չենք ստանա, բայց պետք է գոնե 1 վարժություն կատարել։ Իսկ հնարավոր է տնային պայմաններում, դիտելով սիրելի ֆիլմը կամ սերիալը, հասնել արդյունքի որովայնի պրեսների մի քանի օրինակ անելով, ոչ շատ դժվար, հատուկ այսպես ալարկոտների համար։ Ես կողմ եմ յուրաքանչյուր ֆիզիկական ակտիվության, անգամ եթե խոհանոցում ինչ-որ բան եմ պատրաստում եւ օրինակ մախենանում դեպի հետ, դա համարվում է ֆիզիկական ակտիվություն, ես միայն կողմ եմ։ Առաջարկենք տարբերակներ, որ հնարավոր է հեռուստացույց դիտելիս միաժամանակ մարզել որովայնի սպրեսը, հա։ Գնանք, առաջարկենք ամենահեշտ տարբերակները։ Լավ, նորից մենք իշնում ենք հատակին, առաջի վարժությունը ոտքերը, վերևում ծալված դիրքում ձեռքերը դնում ենք հատակին, մի ոտքը իջացնում ենք ներքև, կարող ենք հատակին դնել, դա հեշտ տարբերակն է, հատակին չենք դնում, դա մի քիչ ավելի բարդ է։ Հետ ենք վերում արտաշունչ, մյուս ոտքը, աշխատում է նորից ավելի շատ որովայնի ներքևի մկանը, բայց բնականաբար օրինակ ես զգում եմ նաև լարվածություն վերևի հատվածում։ Եվս մեկ անգամ, սա առաջի վարժությունը, ամենահեշտ, հանգիստ, որ կարող ենք հեռուստացույց դիտելիս կատարել։ Հաջորդը, ոտքերը ուղիղ բացում ենք, ձեռքերը վերև նորից բացում ենք ու անում ենք աստղիկ վարժությունը, շատ հեշտ, պարզ, բարձանում ենք վերև,
Փորձում եք ձեռքով կպնել ոտնաթաթին, եթե հնարավոր է, եթե չէ կարող եք ծնկին կպնել։ Արտաշունչ։ Իջանք։ Մյուսը։ Մեկ անգամ էլ։ Շատ լավ։ Սա ամենահեշտ կատարվող վարժություններն են տան պայմաններում, որոնք կարող եք կատարել հեռուստացույց դիտելիս, բայց չենք մոռանում բնականաբար արտաշնչելու մասին։ Շնորհակալություն Աննա, ես հուսով եմ մեր դիտորդները այս պահին անմիջապես փորձում են եւ բնական ընթացք կստանա օրվա ընթացքում կրկնել այդ վարժությունները, մանավանդ որ դրանք բավականին հեշտ են։ Եվ կա կարծիք, որ պրեսի վարժությունները տղամարդկանց համար տարբեր են։ Սա միֆ է թե իրականություն։ Այսինքն այնինչ որ տղամարդն է անում պրեսի համար, ցանկալի չէ որ անի կինը։ Դե տղամարդիկ մի քիչ ավելի շատ են աշխատում որովայնի հատվածի վրա, բայց վարժությունները տարբեր չեն, տարբեր է կատարման ձևը։ Օրինակ եթե մի վարժություն մենք անենք առանց քար, իրենք անում են լրացուցիչ քաշերով։ Ինչու՞, որովհետև երբ որ մենք աշխատում ենք լրացուցիչ քաշերով, մենք աշխատում ենք մկանի մեծության վրա։ Աղջիկները չեն ուզում մեծ, այսպես ասած, ուրած, այո, կուբիկներ, այո, այո, ուզում են տափակ գեղեցիկ որովայն գծիկներով, իսկ տղամարդիկ ուզում են չոր, որպեսզի ինքը ավելի արտահայտիչ, այո, կուբիկներով, հա, դրա համար նրանք աշխատում են լրացուցիչ քաշերով, աղջիկները չեն անում լրացուցիչ քաշերով, կամ անգամ եթե օգտագործում են, ընդհանրապես 1 ամենաշատը 2 կիլոգրամ, տղամարդիկ 10-15 կիլոգրամով կարող են պրես անել։ Վարժությունները նույնն են։ Վարժությունները նույնն են, կատարման ձևն է ուրիշ։ Շատ լավ, առաջարկենք տղամարդկանց համար, հատուկ տղամարդկանց համար պրեսի վարժություններ։ Առաջարկենք։ Ինձ մոտ ճիշտ է հիմա ընդամենը փոքր ջրի շիշը, բայց պատկերացնենք, սա 10 կիլոգրամանոց գանտել է։ Առաջին վարժությունը ոտքերը մենք կպահենք օդում, ձեռքերով բռնում ենք գանտելը։ Եվ փորձում ենք մարմինը թեքել մի կողմից, մյուս կողմ։ Աշխատացնում ենք մեր որովայնի մկանը ու նաև կողային մկանները որովայնի, բայց ոչ թե փորձում ենք ձեռքերը ընդամենը կողք տանել, այլ մարմինն ենք թեքում։ Ես անգամ այս փոքր շշից արդեն զգում եմ մկաններս։ Այո, մարմինը ընդհանուր թեքում ենք մի կողմի վրա։ Սա առաջին վարժությունն էր։ Երկրորդ վարժությունը նորից կկատարենք կիսատ, ավելի շատ կիսատ պրեսի չանենք, մի քիչ բարդացնենք, քանի որ տղամարդկանց համար ենք ցույց տալի, մի քիչ դժվար վարժություն ցույց տանք։ Ոտքերը կարող ենք ծալել, կարող ենք ուղիղ թողնել, ինչպես հարմար է։ Պատկերացնենք, որ սա գանտել է կամ ինչ-որ ծանր իր։ Մենք ձգվում ենք վերև, արտաշունչ։ Արտաշունչ։ Եթե որ ձեռքերը հետ ենք տանում, դա հեշտ տարբերակն է։ Դժվար տարբերակը, երբ որ ձեռքերը կամ քաշը պահում են կրծքավանդակի մոտ։ Պարտադիր վերևում վերանով արտաշնչում ենք։ Նորից եմ ասում, սա ընդհանրապես ջրի շիշ է, բայց տղամարդիկ կարող են օգտագործել յուրաքանչյուր ծանր իր։ Ինչքան ավելի ծանր է, եթե իհարկե ստացվում է վարժությունը կատարել, ինչքան իրը ծանր է, այդքան ավելի լավ կզգանք մեր որովայնի մկանները ու այդքան շուտ ավելի արտահայտիչ նրանք կդառնան։ Որքան ժամանակահատվածը պետք պահել յուրաքանչյուր մոտեցման արանքում։ Պրեսը չի սիրում, երբ որ մենք շատ ենք հանգստանում։ Չէ, պետք է այնպես լինի, որ լարվածությունը ամեն մոտեցման միջակայքում վերջնական անցնի։ Դա մեր 30-ից ամենաշատը 40 վայրկյան։ Այսինքն արդյունք չենք ունենա, եթե այսպես սիրողաբար մոտենանք, հա, պրեսի վարժում կունենանք, բայց այնքան լավ չէ, ինչքան եթե մենք անենք մի քիչ ավելի սենց ջանասիրաբար։ Հաշվենք րոպեներ, վարկյանները ավելի շուտ, հա։ Այո։ Շատ լավ, մեր հաջորդ միֆը հորմոններին է վերաբերում, հարգելի հետևորդներ, շատ հայտնի հորմոններ տղամարդիկ օգտագործում են, առհասարակ ճիշտ են անում թե ոչ։ Սա միֆ է, որ հորմոնը կարող է առհասարակ ազդել առողջության վրա եւ մարզումները տղամարդկանց դեպքում էֆեկտիվություն ապահովեն, կանանց դեպքում ոչ։ Մենք շատ ենք առնչվում մեր աշխատանքի բերումով հորմոնների հետ։ Իհարկե հորմոններ կան, որոնք ինչ-որ ձև կապ ունեն մարզումների հետ, հորմոններ կան, որոնք ընդհանրապես մեզ հետ կապ չունեն, դա ավելապ մասնագետները կարող են ասել, բայց հորմոններ կան, որոնք չեն թողում, որպեսզի կոպիտ ասած չեն թողում, որպեսզի մարդը նիհարի։ Ահա, սա միֆ չէ։
Ինչպես սա միֆ չէ, հորմոնը հենց իրենով արդեն ապահովում է այդ գիրությունը, հա։ Այո։ Իհարկե, եթե նախկինում այդ մարդը մարզվեր, ինչ որ չափ մենք կարողանայինք դեմն առնել կամ ընթացքում կարողանայինք օգնել, կամ ավելի շուտ, երբ որ բուժման կուրսը այդ մարդը անցներ, շատ շուտ կվերադառնար իր նախկին քաշին, դա էլ շատ կարևոր է։ Բայց եթե մարդը երբևէ չի մարզվել, ինչ որ օր պարզվում է, որ հորմոնային խնդիր ունի, ինքը սկսում է բուժում անցնել, դրանից հետո նոր մտածում է նրա մասին, որ ավա արդեն հավաքել ավելորդ քաշ, շատ բարդ է սկսել այդ ժամանակ մարզվելը։ Առաջին հերթին պետք է բուժել։ Լսած կա, որ գարեջուրը իր մեջ կանացի հորմոններ է պարունակում, ու այն տղամարդիկ, ովքեր շատ գարեջուր են օգտագործում ժամանակի ընթացքում, կին են դառնում։ Ոչ բարեսուղիղի մասով, այլ ձերքեն վերում էսպես կրծքեր, կալորիկ փոր, տեսած կլինեք մի խոսքով։ Այս մարդիկ շատ գարեջուր են օգտագործում, պատճառը էլի հորմոնն է։ Անպայման։ Հորմոնները ինչքան ազդում են կնոջ վրա, այնքան ազդում են նաև տղամարդու վրա։ Ու հենց խմիչքը որպես գարեջուր իր մեջ շատ է պարունակում նմանատիպ հորմոններ, դրա համար ասում է տղամարդու վրա այդպես բաց հասաբար։ Մենք կարող ենք դա նկատել, եւ ռուսերեն ցենց լավ խոսքը՝ բիվնոյ ժվոտ։ Այո, այո, կալորիկ, երբ որ մենք խոսում ենք կանանց մասին, բայց տղամարդկանց մոտ է նիհար ոտքեր են, արդեն նիհար ձեռքեր, չնայած տղամարդու համար դա ընդհանրապես բնորոշ չէ, տղամարդը պետք է մի քիչ ավելի մկանոտ լինի, այսպես ասած, ու միանգամից կլոր մեզ փոր։ Դա գալիս է հորմոններից, կարող է հորմոններ ավել շատ պատճառներ, որտեղ կարող է ուղակի պատճառը լինել խալսնում դու ու մարզվել է, բայց հավանական տարբերներից մեկը դա գարեջուրն է ու ալկոհոլը։ Բայց կան մարդիկ, որ ասում են, ինձ հենց մարզիչներն են նշանակել այդ հորմոնը, հա, կամ հավելումները, որ մարզվելու ընթացքում որոշակի այսպես ավելացնի կլորությունները համապատասխան տեղերում։ Հավելումների մասին է խոսքը, թե եթե հավելումների մասին է խոսքը, ինչ որտեղ մարզիչը կարող է որոշակի հավելումներ խորուրդ տալ մարզվողին, բայց որի մեջ չկան հորմոններ։ Այո։ Եթե մեկ ուրիշ բանի մասին խոսենք, եթե դենք նույն հորմոնների կամ ինչ-որ ուրիշ դեղամիջոցների հավելումների մասին, դրա իրավունքը ունի միայն տվյալ մասնագետը։ Մարզիչը ընդհանրապես իրավունք չունի նման դեղ խորուրդ տալ։ Բոդիբիլդերներ կան, չէ՞, հատուկ յուրաքանչյուր մասը։ Դա մասին էլ խոսքս։ Այո, ես ուզում եմ բացենք փակագծել է մեր դիտողների համար։ Ես ֆիթնեսի մեջ եմ, լիարժեք, բայց բոդիբիլդինգը իմը չի, որովհետև այնտեղ չկա ըստ ինձ շատ առողջ ապրելակերպ, կա լավ մտածելակերպ, մարդը ամեն դեպքում ուզում է գեղեցիկ լինել, բոլորս ենք ուզում գեղեցիկ լինել, բայց երբեմն ամեն ինչ հասնում է ծայրահեղության աստիճանի։ Երբ որ մարդը խմում է տարբեր հորմոններ, տարբեր դեղեր, հավելումներ, ու վնասում է իր առողջությունը, դա արդեն առողջ ապրելակերպի մասին չի։ Իսկ մենք խոսում ենք առողջ ապրելակերպի մասին, եւ վերջին հարցը, կա միֆ, որ երբ ունեցար սլացիկ արտաքին գեղեցիկ որովայն, կարող ես չմարզվել, արդեն մկաններդ սովոր են դրան, այդպես կպահես։ Չէ, սա միֆ է, չէ՞։ Ամենա երևի աբսուրդային միֆը։ Կան որոշակի կետերում կա ճշմարտություն, հիմա խոստովանություն եմ անում, ես ասենք պրեսի վարժություններ չեմ անում։ Ես անում եմ կողմնակի ինչ որ վարժություններ։ Օրինակ, երբ որ մենք անում ենք կքանից վարժությունը, աշխատում է որովայնը։ Երբ որ մենք անում ենք գետնի հրումներ, ինչ ես շատ եմ սիրում, աշխատում է որովայնը։ Եթե ես սրա վրա մի հատ էլ լավ պրես անեմ, իմ որովայնը ավելի գեղեցիկ կլինի։ Բայց ասել, որ всё գեղեցիկ այլ ոչ մի բան կարող եմ չանել, դա շատ սխալ է։ Կարող ենք գեղեցիկ լինել, դու էլ որովայնի վարժություն չանես, մարզվես, որի ընթացքում էլի որովայնի մկաններ ձիկ կմնան, հա, բայց նստել տանը դիվանին ու ասել, վերջ էսքան է հերիքա, չէ, դա արդեն միֆ է։ Շատ լավ, շնորհակալ եմ, եւ այսպես մենք ցրեցինք հնարավոր միֆերը տիրապետեք ինֆորմացիայի հզոր ուժին, տարբերեք միֆը իրականությունից։ Իմ զրուցակիցներ ֆիթնես մարզիչ Աննա Զախարյանը, իսկ մենք կհանդիպենք։